Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումն է փարեփծվի։ Քնիկ ժողովուրդներու պատմական երթ ճնև 2023 թվական Արևմտյան Հայաստանի զավակները Անդրանիկ Փիլոյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Դուք ազնիվ չեք, անգամ փոքր մնալ ազնիվ չեք, Հեղամ Ստեփանյանը, Տովո Կլարը։ Արցախ առողջապահական լուրջը քնաժամ է Անահիտ Ավանեսյան։ Արցախի բնիկ ժողովուրդն աշխարհական շահերու և խաղերու զոհ է Արտակ Թեկլարյան։ Արարատ Արմենիան դուրս եկավ կոնֆերենցիաների լիգայի երկրորդ փուլ։ Ժողովուրդների փորձագիտական մեխանիզմի 16-րդ նստաշրջանը սկիզբ դրավ պատմական իրադարձությամբ բնիկ ժողովուրդների երթին կազմակերպումը, որը տեղի ունեցավ 2023 թվականի հուլիս 18-ին Ժնև։ Բնիկ ժողովուրդների պատվիրակությունների երթով շարժվեցան իրենց թրոշներով և բնիկներու ավանդական հագուստով։ Արևմտյան Հայաստանին պատվիրակությունը ևս մասնակցեց այս երթը, որ սկսվեցավ ազգերու հրապարակեն և ավարտվեցավ Ժնևի լճին ափը, որտեղ գտնվեր դեսկահեի ցուցահանդեսը։ Երթը նվիրված էր 1923 թվականին Ժնև դեսկայի առաքելության 100-ամյակին։ Դեսկահենք պատկաներ Հաունդերո Սաունի համատաշնությունը, որը պատմականներ հայտնի է որպես իրոկեզներու 6 ազգերու համատաշնություն։ Ցուցահանդեսը կպատմի դեսկահի ճանապարհորդության և Ժնև քաղաքի ու բնիկ ժողովուրդներու միջև հարաբերությունների զարգացումին մասին։ Ցուցահանդեսը ցույց կտա, թե ինչպես դեսկահեն դարձավ բնիկ ժողովուրդներու իրենց ինքնիշխանության համար պայքարի խորհրդանիշը և գխոսի Ժնև բնիկ ժողովուրդների իրավունքներու բարձրաձայնումին մասին, ազգերու լիգայի միջև միավորված ազգերուն կազմակերպություն։ Ժնևին քաղաքապետ պարոն Ալֆոնս Կոմեսը, որ ներգայի միջոցառումին հանդես եկավ ելույթով, այնուհետև բացեց միջոցառումին վերնիսաժը Արևմտյան Հայաստանի պատվիրակություն։ Անդրանիկ Սուրենի Փիլոյան ծնած է 1962 թվականը, 1989-ից 1994 թվականներում մասնակցել է Հայաստանի Հանրապետության Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմաններու պաշտպանությունը, մասնավորապես Հադրութի, Շահումյանի, Լաչինի, Մարտակերտի շրջաններու գյուղերու և Հայաստանի Հանրապետության Երասխավանի, Տավուշի, Նոյեմբերյանի, Գորիսի շրջաններու ինքնապաշտպանությունը։ 2020 թվական հոկտեմբեր 6-ին մասնակցել է Արցախի Հանրապետության հարավային ճակատում ողջ պարտական գործողությունները 2008 թվականի հունվար 28-ին Ռոբերտ Քոչարյանի հրամանակիրով Անդրանիկ Փիլոյան պարգևատրվել է հայրենիք համադուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ 2020 թվական հուլիսի 7-ին Արմեն Սարգսյանի հրամանակիրով 5-րդ բանկային կորպուսի հրամանատար քննադատ Անդրանիկ Սուրենի Փիլոյան շնորհվել է Կենտրոն Մայրիզնի որական կոչում։ Որդանկարմիրի ոչնչացումին պատճառ կհանդիսանան աղուտներու ինտենսիվ իրացումը, հողերը սեփականաշնորելու և անաստումներու անկանոն արածեցումը հանգեցուցել են այս հրաշք որդերու թվականակին կրճատմանը։ Մարդեն զատ որդանին համար վնասադու են որոշ դիզեր, փզեզներ, մրջուններ և թրջուններ, որդանկարմիրի ներքին ստանալու տեխնոլոգիան ատպեսալ քաղնիք է մացեր, կանզեմ մեծ զգուշավորություն կպահանջե։ Հիմա միայն մասնակիցները և գիտնականները հասանելի ներգիտ տեխնոլոգիան, Հայաստան գտնվող 26 արգելավայրերը մեկը հենց որդանկարմիր արգելավայրն է։ Այս ստեղծվել է 1907 թվական Արմավիրին մարզ ընկածի Արկավանդ, Արափազ և Արաշկերտ գյուղերու միջև։ Արգելավայրի ստեղծումի նպատակը որդանկարմիրին պաշտպանությունն արդյունավետ կազմակերպելն է, քանի որ տարեստարի անոր քանակը քնալով կգրճատվի։ Եթե 20-րդ հարուստ գիզբանոց տարածումի նարյալ կգազմի 10,000 հեկտար, ապա 1980 թվականին կընդգրկեր ընդամենը 2,000 հեկտար։ Այս արգելավարը պաշտպանության տակ են վերսուցած նաև որդանկարմրին հիմնական կերապույսերը, որդանախոտն ու եղեգը, առանց որոնք այն կթաթարի գոյություն ունենալ։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Հեղամ Ստեփանյան Թվիտերյանի միկրոբլոգը ներկայացուցել է Բաքու անցկացած հարցումին արդյունքները։ Տեղացիներն հետաքրքրվել են, թե 2025 թվականին Արցախյան ռուս խաղապահներու հեռանալին յետք հայ երեխային հանդիպելիս ինչ կնեն։ Հարցումին մասնակիցները 17% նստել է, որ երեխային քերության կվաճառի 22%-ը երեխային կացնով մասերու կբաժնի ու կգերագրի շները։ Մարդասիրական օգնություն աղդամ են Ստեփանակերտ, նաև գասնկարը յետք խոսեք, դուք անգամ ազնիվ չեք, անգամ փոքր մնալ ազնիվ չեք, Տովո Կլար։ Փակվի հասարակություն ամբողջությամբ ողողված է հայերու հանդեպ ադելությամբ, գրերը մարդու իրավունքներում պաշտմանը։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան անդրադարձել է Արցախ ստեղծված առողջապահական ճգնաժամը, որը հետևանք է Փակվի կողմեն Փերձոյի ճանապարհի ամբողջական շրջափակումին։
Ասպահին կան նաև փոշարուններ, որոնք Հայաստան տեղափոխվելու կարիք ունեն առավոտյանալ խոսերեմ եւ այժմ հնարավորինս մոտ ժամանակները կակնկալենք տեղափոխում իրականացնել կառավարության Ստենգերտ քաղաքողներու հետ զրույցի ընթացքին, նշեց նախարարը։ Անդրադառնալով տեղորայքային բաշխարները, նախարարը նշեց, որ այս ատեն Արցախ բոլոր բլանային միջամտությունները կասեցված են, բոլոր տեղորայքային եւ բժշկական նշանակության ապրանքները կօգտագործվի միայն անհետաձգելի եւ սուր կարիքին պարագային։ Տեղորայքային ռեսուրսներն Արցախի հարկի անսպար չեն, այս իրավիճակի մեջ ներգրավվել լուրջ առողջապահական ճգնաժամ, քանի որ ասպահը ամբողջ գործընթացը խաթարված է եւ Արցախ տեղորայքի նոր խմբականակ չի մտնել, ըստ Ավանայի Ավանեսյանը։ Նախարարը հավելեց, որ միջազգային բոլոր գործընկերները թե կոչելով, թե գրավոր ձևով կփոխանցեն ստեղծված իրավիճակին վերաբերյալ տեղեկատվությունը։ Բաքուն իբր հումանիտար օգնություն է ուղարկել Ուկրաինա, բայց մյուս կողմը 221 օր օբյեկտչական շրջափակում իր մեջ կբահե Արցախի 120,000 բնակիչները։ Իսկ 36 օր լիակատար շրջափակում իր մեջ զրկված բոլոր տեսակի պաշտարները նույնիսկ հումանիտար պաշտարներ են։ Այս մասին Արցախի Հանրապետության Պետական նախարարի խորհրդական Արտակ Փեքլարյան քրել է Telegram-ին իր ալիքը։ Այս քայլով Բաքվի բռնապետական ռեժիմը կփորձե մաքրել իր մեղքերը եւ մարդասիրական ինդուլգենցիա քնել արևմուտքը, մյուս կողմէն ճիշտ ժամանակին հերթական թեմա Շենգենը Ռուսաստանի նկատմամբ։ Փերեմեգալ ցավալի օրինակ ամբողջ աշխարհին գաղտնիքի հացահատիկային քործարկի քանի մոր գասեցությունի մասին, անդեսելով այն փաստը, որ ֆաշիստական փակուն սովամահկան է 120,000 մարդ 36 օր շարունակ քույչ դալով սնունդ եւ առաջին անհրաժեշտության այլ ապրանքներ հասցնել Արցախ։ Իմ հիմնական եզրակացությունը պարզ մարդկային ցավն է, որ Արցախի բնիկ ժողովուրդն աշխարհ քաղաքական շահերու եւ խաղերու զոհ է, արդյունքին իբր ժողովրդավարական եւ արժեքային երկրներ են։ Ամեն պարագային փնտրող կգտնի, իսկ մարտիկը կհասնի նպատակը։ Ֆուտբոլի համաժողովների լիգայի վարակավորումին առաջին փուլի պատասխան խաղերին ատեն Երևանի Արարատ Արմենիան հյուրընկալվեցավ ալբանական Էգնատյան։ Արմենպրեսին հաղորդմամբ Էգնատյանի ֆուտբոլիստները հաջողվեցավ հանդիպումին հենց մեկնարկը 4-րդ րոպեն փացել հաշիվը։ Արարատ Արմենիան Էզան 17-րդ րոպեն վերականգնեց հաշվին տարբերությունը, սակայն առաջին կեսը Էգնատյանին կրկին առաջ անցավ հաշվին մեջ։ Արարատ Արմենիան երկրորդ գնդակը խփեց 58-րդ րոպեն, հայկական ակումբին կազմի աչքի ընկավ Կաստանյերան։ Ի վերջո հիմնական ժամանակն ավարտվեցավ ոչ ոքի 2-2 եւ խաղը տեղափոխվեցավ լրացուցիչ ժամանակ։ Թիմերուն փոխանակվեցան երկուական քնդակներով եւ այս խաղը ողջ եղավ հետ խաղի 11 մեդանոց հարվածները, որտեղ առավել տիպուկային Արարատ Արմենիայի ֆուտբոլիստները 4-2 հաշվով։ Նրա ավարտին կուն կընտրին հայ ժողովրդական երգ Հայրիկ Մոլադյան՝ «Մրտան հիտև»։ Մացեք, բարիապ։ Մերտանի տեր արդ կորնգան լելե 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 ջան Ձերտանի տեր արդ կորնգան լելե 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 ջան Ձերտանի տեր Ort korungan le